Այցի կաթեղում պաստերիզացված ու մանրեազարձված վերջին շաբաթների ստուգման է ուղարկվել 3 լաբորատորիայի, որոնցից երկուսը չի հայտնաբերել աղիքային ցուպիկի վիրուսի ոչ մի տեսակ։ Նշում է Artfood-ի սեփականատեր Բորիս Սողոմոնյանը եւ ավելացնում, որ պետական լաբորատորիան կաթի մեջ առաջին անգամ ոչինչ չի հայտնաբերել, ապա պարզելով, որ բերողը Սողոմոնյանն է, մանրեներ են հայտնաբերել, նկատում է Artfood-ի տնօրենը։ Իրանք նորից տվել էին եզրակացություն, որ հայտնաբերել են ԱՑԽՄ այդ ցուպիկները, բայց ավանի լաբորատորիան տվել է եզրակացություն, որ կատալարի մակր է, ու ստաֆիլոկոկի մասին ընդհանրապես չի գա։ Այն վիրուսը, որ հանրությանը ներկայացվեց, որ գոյություն ունի, դա գոյություն չունի։ Ընկերությունը պնդում է, որ չի կարելի հրապարական մեղադրել ընկերությանը կաթի մեջ ստաֆիլոկոկ բակտերիա պարունակելու հարցում, ուսումնասիրելով ոչ միայն պաստերիզացված, այլև հում կաթը։ Ավելին, սննդի անվտանգության պետական ծառայության նման հետապնդումները որակվում են շոու կամ էլ շուկայից դուրս մղելու ցանկություն։ Հայտարարում են, որ կա այդ վիրուսը, նույն լաբորատորիային տրամադրվում է ընկերության արտադրության փորձանմուշներ եւ տալիս է, որ այդ վիրուսը չկա։ Խոսքը վերաբերում է ստաֆիլոկոկ վիրուսին։ Ինչպես նաեւ ալտերնատիվ այլ լաբորատորիա եւս տվել են այդ փորձանմուշները, որոնք տվել են, որ այդ վիրուսը բացակայում է։ Ստացվում է այնպես, որ լաբորատորիաների պատասխանները չեն համընկնում։ Նույն կաթի նմուշները տարբեր տարաներում հանձնելով տարբեր մասնավոր ու անկախ լաբորատորիաների տարբեր պատասխաններ են տրվել, նշում է Artfood-ի ղեկավարությունը։ Լոգիկան երևի ձեւի աշխատում, եթե այս շիշը օրեն տարբեր կաթեր է, չեն հասկացել, որ դա նույն կաթն է, նույն շշերն է։ Ու մեկի մեջ չէ, ոչ մի բան չեն հայտնաբերել, մյուսի մեջ նորից ցուպիկները հայտնաբերել։ Նաև երրորդ շիշը ես տվել եմ Կոմիտասի վրա գտնվող լաբորատորիայի, որը ոչ մի բան չի հայտնաբերել եւ պատասխանել, որ համապատասխանում է վերին նորմերին։ Artfood-ը միաժամանակ ընդունում է, որ ընկերությունում դեռ կան թերություններ։ Տարածքն անբարեկարգ է, չկա լաբորատորիա եւ այլն։ Սակայն նմուշարու տարաները Բորիս Սողոմոնյանի հավաստմամբ ախտահանվել են սպիրտով, հետեւաբար ստաֆիլոկոկի առկայությունը բացառում է։ Հայտարարում են հերոստատեսության եւ չեն գալի այդ հիմնարկը։ Չեն գալիս։ Քաղաքացին, սեփականատերը, ինվեստոր կազմակերպությունը ինքն է տանում նմուշները։ Դուք դա ո՞նց կմեկնաբանեք։ Եվ դրանից հետո իրանք փորձային նմուշներն անում եւ ասում են, այո, թերություններ կան։ Ասենք գորգ եք պետքա փռել այծերի տակ, չես փռել, կամ չգիտեմ ինչ հնարություն պետքաներ չէր արել։ Դրանք ընդունում ենք մենք։ Այո, ընդունում ենք։ Կան թերություններ։ Եթե կա բիզնես, կարող են ներ նաև թերություններ։ Իդեպ սննդամթերքի անվտանգության ծառայությունից երեք ասացին, որ խանութներում ընկերության արտադրանքի պիտակի վրա այցի կաթի պահպանման թույլատրելի ժամկետը սահմանված 3-ի փոխարեն 6 օր է մագնշված։ Մեր հարցին ի պատասխան նշվեց, որ այդ թերությունները տեխնիկական են։ Նշվածը շշում 6 օր, չնայած հետագայում երբ փաստաթղթային ուսումնասիրություններն իրականացվեցին, պարզվեց, որ պետք է ունենար 3 օր, ինքը 6 օրվա թույլտվությունը չուներ։ Ի վերջո Artfood-ը ակնկալում է վարչապետի միջամտությունը որպես դատավորի։ Գեղանուշ Աբրահամյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։